Բարև ձեզ, երկրի հարցը ծրագրին է եթերում։ Այսօր մենք շարունակելու ենք Իշխանություն Հայազգային կոնգրես երկխոսության թեման, ինչպես խոստացել էինք։ Երեկ լսեցինք Իշխանության ներկայացուցչին, ով նաև ընդգրկված է քաղաքական կոալիցիայի աշխատանքային խմբի կազմում։ Այսօր լսելու ենք Հայազգային կոնգրեսի ներկայացուցչին, ով ընդգրկված է Հայազգային կոնգրեսի պատվիրակության կազմում։ Ես այսօր զրուցելու եմ Հայոց համազգային շարժում կուսակցության վարչության փոխնախագահ Սամվել Աբրահամյանի հետ, բարի երեկո։ Անկեղծ ասած, քիչ էր մնում շփոթվեի, ասեի իշխանության ներկայացուցչի հետ, որ հանկարծ շփոթվեի, մեծ էր լինելու սխալս։ Իհարկե, բնականաբար, այս պահին մեծ, մի քանի ամսից փոքր։ Բայց հիմա արդեն հայտարարում եք, որ Հայաստանում երկիշխանություն է, այսինքն այդքան էլ մեծ չէր լինի։ Ո՞վ է հայտարարել։ Դե մամուլն է գրում այդ մասին։ Մամուլը ուրեմն շատ սուրաչ կունի, բայց ես այդպիսի բան չեմ հայտարարել։ Լավ, երեկ մենք հարցազրույցը սկսեցինք այն հարցից, թե ինչու այս երկխոսությունը հնարավոր չէր 3 տարի առաջ։ Նախ ասեմ, որ հնարավոր է նաև հարցերը կրկնվեն, որովհետև նույն հարցերի վերաբերյալ ուզում եմ ստանալ երկու կողմերի պատասխանները։ Առաջինը այդ հարցն էր, թե ինչու հնարավոր չեղավ 3 տարի առաջ իրականություն դարձնել այս երկխոսությունը, չէ՞ որ այն ժամանակ նախագահ հայտարարեց երկխոսության անհրաժեշտության մասին, անհանդուրժողականության պատը քանդելու անհրաժեշտության մասին եւ այն, ինչը բերեց երկխոսության։ Նախ 3 տարի առաջ մենք դրա վերաբերյալ բազմիցս արտահայտվել ենք եւ մեր տեսակետը հայտնել ենք։ Դրա մասին ասել ենք մեր տեսակետը եւ միջազգային կառույցներին եւ Հայաստանի հասարակությանը։ 3 տարի առաջ այդ երկխոսությունը հնարավոր կլիներ միայն մի դեպքում, եթե իշխանությունը վարվեր որպես քաղաքական կառույց, ոչ թե որպես տերրորիստական խումբ, որովհետև բանտարկել էին մեր տասնյակ ընկերների, շուրջ 130 քաղ բանտարկյալ կար Հայաստանում, իսկ քաղ բանտարկյալներ ունենալու պարագայում, երբ որ մեր ընկերները բանտերում էին, բնականաբար երկխոսության մասին որևէ խոսք լինել չէր կարող։ Իսկ եթե հայտարարի երկխոսելու մտադրության մասին միգուցե բանտարկյալները ավելի վաղ արձակվեին։ Սովորաբար արվում է հակառակը։ Սկզբից ազատ են արձակում բանտարկյալներին, հետո նոր առաջարկ են անում երկխոսության։ Բայց այս անգամ դուք հայտարարեցիք, որ մենք պատրաստ ենք գնալ երկխոսության, եթե ազատվեն, եթե նույն հայտարարությունը այն ժամանակ լիներ, միգուցե նույն սցենարը 3 տարի առաջ լիներ։ Մենք այդ հայտարարությունը արել ենք 2008-ից սկսած, մենք դա որպես նախապայման ենք ներկայացրել։ 2008-ից սկսած մենք ներկայացրել ենք մի նախապայման ընդամենը, որ բոլոր քաղաքբանտարկյալները պետք է ազատ արձակվեն։ 2010 թվականի աշնանը մենք այդ նախապայմանները ավելացրել ենք եւս երկուսով։ Դա ազատության հրապարակի, այսպես ասած, հավաքների ազատության սահմանափակումների վերացումն է եւ մարտի 1-ի գործով բացահայտումը, սպանությունների բացահայտումը։ Պաշտոնական հավաստիացումը, որ լրջորեն կզբաղվեն մարտի 1-ի գործով։ Առնվազն պաշտոնական հավաստիացումը։ Լավ, մինչև այս առաջին հանդիպումը դուք հանդես եկաք հայտարարությամբ, եւս մեկ հայտարարություն եղավ առաջին հանդիպումից հետո։ Ես ուզում եմ այս երկրորդ հայտարարությանը անդրադառնալ, հատկապես որ իմ կարծիքով մի քանի պարզաբանման կարիք ունեցող ձևակերպումներ կան։ Նախ առաջին կետով ասում եք, գիտություն ընդունելով Հայազգային կոնգրեսի իշխանություն բանակցություններում իշխանության պատվիրակության համակարգող Դավիթ Հարությունյանի պաշտոնական հայտարարությունը այն մասին, որ իր ղեկավարած պատվիրակությունը լինելով քաղաքական կոալիցիայի որոշմամբ ստեղծված մարմին ներկայացնում է գործադիր իշխանությունը, խորհրդարանական մեծամասնությունը եւ անձամբ Սերսարքսյանին, Հայազգային կոնգրեսը համարում է, որ երկխոսությունը կարելի է շարունակել այս ձևաչափով եւ պատրաստ է նոր հանդիպման։ Նախորդ հայտարարության մեջ դու այլ բաներ ասվում, այսինքն սա ուղակի կամ անուղակի խոստովանություն է այն մասին, որ դուք շտապել էիք մեղադրանք ներկայացնել իշխանությանը իրավիճակը ոչ համաժեք ընկալելու եւ քաղաքական անպատասխանատվության մեջ։ Գիտեք ինչպես, ուրեմն դատողությունները սովորաբար արվում են, մենք քաղաքական կառույց ենք։ Այո։ Քաղաքական կառույցը դատողությունները, իր եզրակացությունները կառուցում է հրապարակում եղած փաստերի հիման վրա։ Մենք չենք կարող գուշակություններով զբաղվել։
հարթակում եղած, այսինքն ասպարեզում եղած փաստաթղթերը կամ հայտարարությունները, որոնք կային, բոլորովին հակառակ բանի մասին։ Այսինքն դուք չգիտեիք ինչ լիազորություններով է օժտված, բայց պիտի պետք էր իմանալ միգուցե նոր հայտարարել, որ իրավիճակը համաժեք չեն ընկալում, քաղաքական անպատասխանատվություն են դրսևորում եւ այլն։ Չեմ կարծում, որովհետեւ մենք այդ հայտարարությունը արել ենք, ուրեմն բազմաթիվ այլ տեսակետներ հայտնելուց հետո։ Ինչ այդ հայտարարությունը բազմիցս ասվում էր, որ մենք բանակցություններ կսկսենք կամ երկխոսություն կսկսենք իշխանության կողմից լիազորված ներկայացուցիչների հետ։ Դա ասվել է մայիս ամսից, ավելի ճիշտ մայիսի 31-ից իշխանության ներկայացուցիչների հետ։ Մասն, այո, ավելի ճիշտ գրիթ գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ, եւ մենք բացատրել էինք, թե դա ինչ է նշանակում։ Սակայն իշխանությունը որևէ հստակեցում այդ հարցում չէր մտցնում, թե Սերժ Սարգսյանի հայտարարությունը, թե Հովիկ Աբրահամյանի հայտարարությունները այդ առումով հստակեցում չէին մտցնում։ Եթե հետևել եք մամուլին, եթե հետևել եք թեկուս հեռուստատեսային բանավեճերին, որևէ մեկը երբեք չէր ասում, չէր պնդում, որ այդ ձևակերպումներից կարելի է եզրակացնել, որ սա հենց այն լիազորություններ ունեցող պատվիրատություն։ Լավ, մի խոսքով գնացիք, տեսակ, որ հենց այն լիազորություններ ունեցող մարմինն է, եւ հայտարարեցիք, ոչ չտեսակ։ Չտեսանք, այդ մեզ հայտարարվեց։ Հայտարարվեց, հա։ Հայտարարվեց, դուք էլ իմացաք, որ հենց այն լիազորություններով ոչված մարմինն է, որի հետ կարելի է եւ պետք է շարունակել, հիմա էլ պատրաստականություն կա երկուստեք այդ շարունակելու։ Երկրորդում ասում եք, ինչպես նշել էինք մեր նախորդ հայտարարության մեջ, հետագա հանդիպումները պետք է կայանան չեզոք վայրում։ Ես ուզում եմ պարզաբանեք, ինչ է նշանակում պետք է։ Արդյոք սա ուժի ցուցադրություն է, այսինքն մենք ասում ենք, որ պետք է, մենք ոչ թե առաջարկում ենք, մենք ոչ թե խնդրում ենք, այլ մենք ասում ենք, որ պետք է, այսինքն մենք ենք իրավիճակի տերը եւ մենք ենք քաղաքական օրակարգ ձևավորողը։ Սա մեկ, եւ նույն նախադասության մեջ ինձ համար կոնե անհասկանալի, կարծում եմ շատերի, ինչ ասել է մեր երկրում չեզոք վայր։ Ուրեմն քաղաքական երկխոսության կամ բանակցությունների ընթացքում յուրաքանչյուր կողմը ներկայացնում է իր պատկերացումները, կարող է ներկայացնել նաև պահանջներ, բնականաբար, մյուս կողմին։ Սա շատ նորմալ երևույթ է։ Սա պահանջ է, պայման է, հա։ Հիմա ես էսպես ասեմ, սա ուրեմն վերջնագիր չէ, սա նախապայման չէ, սա այո, ինչ որ չափով կարելի է ձևակերպել որպես պահանջ, որը իհարկե չի բացառվում, որ որոշ փուլում, որոշակի փուլում վերածվի նախապայման, դա չի բացառվում։ Համենայն դեպս մենք առաջարկել ենք քայլեր, որոնք անհրաժեշտ են հավասար պայմաններ ստեղծելու համար այս ամբողջ քայլերի տրամաբանը։ Ես կգամ դրանց, բայց այստեղ ինչ ասա, ինչ նշան, ինչ է նշանակում պետք է, այսինքն իմ հարցին պատասխանեք, թե դուք ուժեք ցուցադրում եւ պայման եք առաջարկում, առաջադրում եւ օրակարգը։ Ես պատասխանեցի այդ հարցին, ասացի, որ դա նախապայման չէ, դա պահանջ է, պահանջ առաջարկի համարեք, որը կարող է վերածվել նախապայմանի, այս պահին իհարկե դա նախապայման չէ, բայց հաջորդ հանդիպման ժամանակ, եթե այս պետքին չլինի, որևէ դերակատարություն չի ունենա եւ հանդիպումը կկայանա։ Ուրեմն մենք այս հայտարարությունը արել ենք առաջին հանդիպումից հետո։ Այո։ Երկրորդ հանդիպումից առաջ։ Երկրորդ հանդիպումից առաջ, որպեսզի իշխանության պատվիրակությունը կամ իշխանությունը մինչև հաջորդ հանդիպումը իր դիրքորոշումները հայտնի այս մեր առաջարկների վերաբերյալ։ Դիրքորոշումները այդ արդեն հայտնվել են։ Ինչ որ չափով Դավիթ Հարությունյանը այդ դիրքորոշումը արտահայտել է արդեն իրենց մտածումները։ Որ թեկուզ մասամբ։ Որ չեզոք վայրի հարցը իրենց համար ընդունելի է, ուղիղ եթերը իրենք նպատակարմար չեն։ Ու եթերին կգանք, բայց չեզոք վայր ասելով հայազգային կոնգրեսը ինչի հասկանում։ Այսինքն այս երկրում կան տարածներ, որոնք չեզոք են, որոնք չեզոք չեն։ Իհարկե, բանակցությունների ժամանակ պետք է կողմերը գնան միտեղ, որտեղ որը համենայն դեպս հասարակական, հասարակական ընկալման մեջ չի դիտվում որպես դիմացի կողմի տարածք։ Ենթադրենք հանրային խորհուրդը այնքան վարկաբեկված մարմին է եւ համարվում է իշխանության կցորդը, խամաճիկը,
որ հանրային խորհրդի տարածքում հետագա հանդիպումներ անցկացնելը միանշանակ հասարակությունը դիտում է որպես իշխանություն։ Ո՞ր կառույցի տարածքն է, որ այնքան վարկաբեկված չէ, որ կարող է ձեզ համար դիտվել որպես չեզոք տարածք։ Ուրեմն մենք կարող ենք առաջարկել ցանկացած ուրեմն այլ վայր, ենթադրենք հյուրանոց, որևէ հյուրանոցի սրահում։ Հազար մի տեղ կարելի է հանդիպում անել։ Այդտեղ չեզոքությունը որոշելու առումը որևէ բարդություն չեն տեսնում։ Չէ, իսկապես ասեմ, համենայն դեպս, եթե դիմացի կողմը, եթե մենք առաջարկենք, սա մերն է, սա ձերն է, սա էլ չեզոք է։ Եթե երկխոսում եք, եթե այդ երկխոսության հիմքում հանդուրժողականությունը ինչ, սա մերն է, սա ձերն է, սա էլ չեզոք տարածք։ Ուրեմն, գիտեք, եթե մեր դիմացի կողմը, մեր որևէ առաջարկությանը առարկի, ես չեմ քննարկի նրա առարկությունը։ Ես կընդունեմ այդ առարկությունը եւ կառաջարկեմ այլ տարբերակ։ Լավ։ Հանդիպումները պետք է հերարձակվեն ուղիղ եթերով կամ էլ կողմերի քարոշական հավասար հնարավորությունները ապահովելու նպատակով կոնգրեսի պատվիրակությանը յուրաքանչյուր հանդիպումից հետո պետք է հանրային հեռուստաընկերության առնվազն կես ժամ ուղիղ եթեր տրամադրվի իր տեսակետները հասարակության ներկայացնելու համար։ Ну, պետք է իմաստով էլի արդեն պատասխան։ Արդեն թեև չհամոզեց պատասխանը, բոլոր դեպքերում համարենք, որ պատասխանել եք։ Ասում եք, պետք է հերարձակվի ուղիղ եթերով կամ քարոշչական հավասար հնարավորություններ ապավելու նկատառումներով ուղիղ եթեր տրամադրվի։ Իրավական դաշտում ո՞ր օրենքի, ո՞ր կետով պետք է տարվի։ Ինչ նշանակություն ունի իրավական դաշտի որևէ կետը։ Սա քաղաքական գործընթաց է։ Եթե քաղաքական գործընթաց է, դեպքում հանրային հեռուստաընկերության խմբագրական ազատությունը ինչի է կսահմանափակում։ Հանրային հեռուստաընկերության խմբագրական ազատությունը երկիր մեդիա հեռուստաընկերության խմբագրական ազատությունը սահմանափակված է արդեն 13 տարի։ Ինչո՞վ է։ Եվ այդ սահմանափակումը ծրել է այս իշխանությունը։ Մեր ազատությունը ինչո՞վ է սահմանափակված։ Մյուսների մասին։ Բոլոր հեռուստաընկերությունները Հայաստանի մենք համոզված ենք դրանում եւ դրա ապացույցները կարող ենք ամեն օր եթերում տեսնել։ Բոլոր հեռուստաընկերությունները ենթարկվում են գրաքննության։ Հայաստանում բոլորը գիտեն, որ դա կատարվում է նախագահի նստավայրից։ Գիտեն նույնիսկ այդ մարդու անունը, որ տարածված տեսակետ է, բայց գոնե մեր մասով թույլ տվեք չհամաձայնել եւ ես պայն առաջարկել ձեզ այն, ինչ առաջարկել եմ երեկվա զրույցի ժամանակ իշխանության ներկայացուցչին։ Ես ունեմ լիազորությունը ոչ նախագահականից, այլ մեր հեռուստաընկերության տնօրինությունից առաջարկել ձեզ ձեր այդ կամեցած ուղի եթերը ապահովել երկիր մեդիայի ուղի եթերում։ Հրաշալի է։ Իսկ եթե սա համադրում ենք ձեր ասած այդ սահմանափակումների նախագահականից եկող համատեղելի բաներ են իմ առաջարկը եւ ձեր պնդումները։ Ուրեմն մենք նախ հանրային հեռուստատեսության վերաբերել ենք առաջարկություն արել, որ դուք հանրացրեցիք բոլոր հեռուստաընկերությունների։ Ես օրինակ բերեցի, որպեսզի ցույց տամ, թե ինչ վիճակում է գտնվում Հայաստանի լրատվական դաշտը։ Մենք իհարկե առաջարկենք արել հանրային հեռուստատեսության վերաբերյալ, որովհետև հանրային հեռուստատեսությունում մենք նույնպես ունենք մեր բաժինը, չէ՞, յուրաքանչյուր քաղաքացի։ Հետևաբար մենք այդ առաջարկը, բնականաբար մենք չենք կարող առաջարկել, ես ենթադրենք երկիր մեդիա, որտեղ երկիր մեդիան մասնավոր ընկերություն է։ Մասնավոր սեփականություն։ Հիմա եթե դուք այդպիսի նախաձեռնությամբ հանդես եք գալիս, մենք միանշանակ ողջունում ենք։ Ես հիմա ասում եմ ձեզ, ողջունում ենք, բայց դա չի նշանակում, որ հանրային մեր պահանջը դուրս է գալիս օրակարգից։ Լավ, եթե ասում եք, մեր պահանջը հանրայինն է, որովհետև նաև հանրայինը դուք բաժին ունեք հանրայինում, հա, վերստանեմ դուք եք, հա։ Այդ դեպքում հաջորդն է անհասկանալի, թե պետք է վերացնել հանրային հեռուստաընկերությամբ եւ մյուս հեռուստալիքներով հայ ազգային կոնգրեսի հանրավակների մասին իրազեկող նյութերի հերարձակման արգելքը։ Այո։ Մի դեպքում ձեր պահանջը միայն հանրայինից է, այս դեպքում դուք պահանջներ ունեք նաեւ ձեր տերմինաբանությամբ ասած ոչ հանրային հեռուստաընկերության նկատմամբ իրազեկումների մասով։ Ոչ։ Ես նախորդ հարցին պատասխանելու դրան անդրադարձա, հիմա ավելի բաց տեքստով ասեմ։ Իհարկե այդ պահանջը ուղղված է իշխանությանը, ոչ թե ձեզ, չէ՞։ Իսկ մեր հայտարարությունը ուղղված է իշխանությանը, մասնավոր ընկերություններին ուղղված չէ։ Բայց մենք այս հայտարարությամբ նաև ասում ենք, որ իշխանությունը, այլ կերպ ասած, իշխանությունը պետք է դադարեցնի իր ճնշումը, իր տերորը լրատվական դաշտի նկատմամբ։ Նա պետք է ազատի այդ
կապանքներից բոլոր լրատվամիջոցներին այդ դեպքում մենք ծեսեցինք որ ես տերորի ենթարկված մարդու տպավորություն թողնում եմ դուք որպես մարդ այդ տպավորությունը չեք թողնում բայց մենք մեր հանրահավաքների իրազեկման բաները այդ ռոլիկները նաև երկիր մեդիային ենք խնդրել հերարցակել չեք հերարցակել ախր դուք նախ ինչ գրում եք պետք է հերարցակեք պետք է այսպես անեք պետք է այս պահանջը ուղղված է իշխանության այսինքն այլ կերպ ասած ասվում է իշխանությանը ազատ թողեք բոլոր հերոստանգերություններին վերջացրեք լրատվական տերորը Հայաստանում լավ մյուս հերոստանգալիկները կամ հերոստանգերությունները ունեն իրավունքը հրաժարվելու ձեր խնդրանքներից իհարկե ունեն իրավունք բայց նրանք պետք է ինքնուրույն կայացնեն այդ որոշումները ոչ թե նրանց պարտադրվեն վերևից ամբողջ խոսակցությունը սրա մասին հիմա մեզ վերևից են պարտադրում ձեզ հրավիրել ձեր երկխոսությունը ու եթերում հերարձակելու պատրաստականություն հայտնել ոչ իհարկե չեմ կարծում ես չէի ուզել մտածել որ ուրեմն այդ աստիճանի պարտադրանք կա ես վստահ եմ որ ազատության որոշակի աստիճան կա որի շրջանակներում էլ մենք հիմա զրուցում ենք Լավ, ձեր ազատության աստիճանում դուք առավելագույնս օգտվում եք, օգտագործում եք, դա շատ լավ է։ Շնորհակալ եմ։ Հիմա կանք հանդիպման օրակարգին։ Ես էլի մի փոքր էսպես կիսահումորով ասեմ, փոքր ժամանակվանից հիշում եմ, որ հարցնում էի դեթ լավ ձեր այդ օրակարգը, որն է ինչի մասին եք խոսելու, եւ այդպես էլ պատասխան չէի ստանում։ Երեկ էլ չեմ ասի, թե հստակ լիարժեք պատասխան ստացա, ընդամենը գիտեմ, որ առաջի հանդիպումը կայացել է, օրակարգ չի ձևավորվել, հիմա նոր օրակարգ պիտի ձևավորվի։ Ձեր օրակարգը հայտարարել եք։ Դա փոփոխության ենթարկվել է, թե չի ենթարկվել։ Ոչ, որևէ դեպքում դա փոփոխության ենթակա չէ։ Այսինքն օրակարգը այն է։ Մեր առաջարկած օրակարգը, մենք դա հրապարակել ենք ամբողջ հասարակությունը գիտի։ Մենք բազմիցս ասել ենք դա շատ վաղուց։ Մեր օրակարգը, օրակարգային մեր հարցը մեկն է Հայաստանում արտահերթ նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների անցկացումը։ Արտահերթ սկզբում նախագահական թե խորհրդարանական։ Սկզբում նախագահական, հետո խորհրդարանական։ Գիտեք ինչն է անհասկանալի մնում։ Դուք ասում եք կատարեք մեր պահանջները, որպեսզի երկխոսենք ձեզ հետ իշխանությունը վերցնելու համար։ Եվ իշխանությունը կատարում է այդ խոստումները, որպեսզի երկխոսի ձեզ հետ իշխանությունը փոխանցելու համար։ Դե շատ խորքային հարց եք տալիս, որպեսզի ես այդ հարցին շատ կարճ պատասխանեմ։ Մի կարճ պատասխանել այդ հարցին դժվար է, որովհետև ես ամբողջ երամյա քաղաքական գործընթացը պետք է ձեզ ներկայացնեմ, վերլուծեմ դետալներով, հնարավորինս դա հասկանալի լինի, հասկանալի, որովհետև հակառակ պարագայում կարճ պատասխանը մի քիչ բան է։ Ես կարճ փորձեմ այսպես ձևակերպել։ Մենք իշխանությունը առաջարկում ենք անցնցում անցում կատարել այս ավազակապետական համակարգից դեպի սահմանադրական համակարգ։ Սա մեր առաջարկն է իշխանությանը։ Որի ճանապարհը որպեսզի այդ անցումը լինի անցնցում, որովհետև հակառակ պարագայում բոլոր մյուս անցումները հղի անցնցումներով եւ համապատասխան հետևանքներով երկրի համար նախ եւ առաջ։ Ես կարճ ձևակերպեցի, բայց սա իհարկե մի ամբողջ թեմա է։ Այսինքն դրա ճանապարհը ընտրություններն են, սկզբում նախագահական ընտրություններ, հետո խորհրդարանական ընտրություններ։ Այո։ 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 Այսինքն ճանապարհը Հայաստանում լեգիտիմ իշխանության ձևավորումն է։ Իսկ ընտրությունները ինքնանպատակ չեն, չէ՞։ Բնականաբար։ Մենք մի խնդիր ենք դնում, կարևոր գլխավոր խնդիր։ Հայաստանում պետք է լինի լեգիտիմ իշխանություն։ Հայաստանում պետք է վերականգնվի սահմանադրական կարգը։ Հայաստանում պետք է կազմակերպվի այս հանցավոր ավազակապետական համակարգը։ Բայց ախր եթե ասում եք տեխնաժամի գլխավոր պատճառն է։ Բայց եթե ասում եք ընտրություն, այդ ընտրությունները ոչ նախորդ իշխանության ժամանակ են արդար ընտրություններ անցկացվել, ոչ ներկայիս իշխանությունների ժամանակ։ Այսինքն եթե ի վերջո նույն թիմի տարբեր հատվածներ են եւ քաղաքական մշակույթի առումով էլ տարբերություն չկա, ասեմ հիմնական սկզբունքային հարցերի շուրջ մտածումների մասով էլ տարբերություն չկա, տնտեսության մասով էլ այն ժամանակ էլ էր դժգոհությունը կառավարությունից ու վարչապետից եւ տնտեսական վիճակը վատ էր, հիմա էլ դժգոհությունը կառավարությունից վարչապետից տնտեսական վիճակը վատ է։ Երեք խոսել ենք Ղարաբաղի հարցում էլ համանման մոտեցումներ են, հայ-թուրքականի մասով էլ համանման մոտեցում են, ընտրություններն էլ նույն մշակույթով անցկացնողներ են։ Ինչ է բանակցում կամ ինչ է փոխվելու դրանից։
դուք մի ամբողջ, ուրեմն, տեսակետ հայտնեցիք։ Ափսոս, որ ժամանակը քիչ է։ Դուք մի ամբողջ տեսակետ հայտնեցիք։ Այսինքն դուք տվեցիք ձեր գնահատականները ստեյության։ Ես այդպես հասկացա։ Հիմա ես կարող եմ մի ընդհանեն արտահայտությամբ ասել, որ ձեր բոլոր ասացները բոլորովին կապ չունեն իրականության հետ։ Ձեր ժամանակ տնտեսությունը ծաղկում էր, ժողովուրդը գոհ երջանիկ ապրում էր, հիմա ոչ։ Ուրեմն եթե հիմա տեղափոխվենք այդ դաշտ, իհարկե կարող ենք խոսել այդ դաշտում։ Տնտեսությունը մեր ժամանակ չէր կարող ծաղկել, որովհետև հիմա էլ չի կարող ծաղկել։ Ինչու՞։ Որովհետև ձեր ժամանակ պատերազմը հիմա էլ ֆինանսատնտեսական ճկնաժամ պատճառներն են տալու։ Հավասար բաներ են տեղի ունեցել։ Իրավիճակը նույնն է։ Չէ, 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 խնդիրը դա չի։ Դե բացատրություն միշտ կարելի է գտնել։ Դե բա մենք ինչի համար ենք, որպեսզի բացատրենք երևույթները, չէ՞։ Ասենք էս սա էսպես պիտի լինի, հետո բացատրենք ինչու՞ չեղավ։ Ոչ։ Նախ մենք ունենք, մենք հայտարել ենք մեր ծրագիրը 90 թվականի ինտեգրություններում, այն ժամանակվա գլխավոր քաղաքական ուժը Հայոց ազգային շարժումը ծրագրով է եկել իշխանության։ Եվ այդ ծրագրի զգալի մասը, իհարկե ոչ ամբողջությամբ չհաջողվեց անել, բայց զգալի մասը կատարված է։ 90-ից մինչև գոնե 95 թվականի ժամանակահատվածում, եթե հետադարձ հայացք նետեք, Հայաստանը անցել է իր պատմության ամենահագեցած ժամանակահատվածներից։ Ինչ առումով հագեցած։ Խորհրդային կայսրության փլուզումից հետո անկախության վերականգնում, պատերազմ, արմատական բարեփոխումներ բոլոր ոլորտներում, արմատական սեփական աշնորհումներ, հետո ինչպես ընդունված է ասել շատ էժանկնով օտարումներ, հա՞, սեփական աշնորհում, օտարումներ, ուրեմն սեփական աշնորհումը, այո, արմատական է։ Մասնավոր սեփականության ինստիտուտի հաստատումը Հայաստանում իհարկե արմատական է։ Դուք շոկային թերապիայից մինչև հիմա դուրս չեք գալիս էլ։ Դուք հիմա գիտեք բան արեցիք։ Մեր ու իշխանության դիրքորոշումների ընդհանրությունից հարցը տեղափոխեցիք ընդամենը մեր իշխանության ժամանակաշրջանը։ Չէ, դե ցես եմ խոսում, երեկել իշխանության ներկայացուցիչի հետ էի խոսում, էլի։ Չէ, բայց մեկ խոսակցությունից, այսպես ասած, մի կետից դրանք մյուսը։ Խնդիրը նա է, որ շատ, ես չգիտեմ ինչու եք այդպես ընկալում, ինչ հիմքեր ունեք այդպես կարծելու, որ մեր եւ իշխանության տեսակետները այդքան այդ բազմաթիվ հարցեր նշեցիք նույնը։ Մեր իշխանության տեսակետները շատ տարբեր են, շատ տարբեր են։ Մենք ինչպես կարող ենք փաստով ասել, որ մենք ավազակապետական համակարգի դեմ պայքարող քաղաքական ուժ ենք։ Ինչպես կարող է մեր մտոչումները այդ ձեր ընդդիմադիրներն էլ ասում են, որ այդ ամբողջ համակարգը ձեր օրոք է հիմնադրվել։ Մեր ընդդիմադիրները ապականել են այն համակարգը, որը մենք ստեղծել ենք, հարմարեցրել են իրենց անձնական հարստության նպատակներին, իրենց անձնական շահերին եւ հետո դատողություն։ Ձեր ժամանակ բոլորը սուրբ էին։ Ոչ, իհարկե ոչ։ Մենք մեր ժամանակի գնահատականը լավագույնը հենց մենք ենք տվել։ Եվ մենք էլ ենք ասել խորքային գնահատականը։ Խորքային կոնցեպտուալ գնահատականը մենք տվել ենք եւ նշել ենք դա այն ժամանակ ինչն էր ճիշտ։ Հեշեն 98 թվականի հեղաշրջումից 1 տարի անց համագումար հրավիրեց, որտեղ շատ մանրամասն քննարկվեց այդ ամեն ինչը եւ հատուկ բանաձև ընդունվեց։ Մենք ինքներս դրան շատ մանրամասն անդրադարձել ենք։ Արտաքին քաղաքական մասով ասում եմ, ընդհանրություններ կա, ասում եք ոչ։ Գիտեք ոնց, այսպես հարցը պետք է կոնցեպտուալ նայել։ Հայ-թուրքական հարաբերությունների մասով մեր տեսակետը 88 թվականից ասկում չի փոխվել։ Էնպես չի, որ մենք հիմա մի տեսակետ ենք այդ, որ հա, բայց դա չի նշանակում, որ տարբեր է իշխանության տեսակետը։ Հետո ինչ, իշխանությունը կարող է համամիտ լինել մեր տեսակետ։ Դուք էլ կարող եք ինչ-որ հարցեր։ Ես էլ ասում եմ, որ օրինակ համամիտ եք, որ Հայաստանում պետք է սահմանադրական կարգը վերականգնվի։ Ես էլ ասում եմ, որ բոլոր հարցերում գրեթե հիմնականում մեծ հաշվով միանման են մտածումները, ինչի՞ եք ասում ոչ, այդպես չի։ Չէ, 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 մտածումները, գիտեք ինչ, Հայաստանում Ռոբերտ Քոչարյանը հայտարարում էր, որ ինչ գլխավոր նպատակը Հայաստանում ժողովրդավարության հաստատումն է։ Ժողովրդավարություն հաստատելով ապրիլի 12-ի դեպքեր տեղի ունեցան, մարտի 1-ի ջարդ տեղի ունեցավ, երկու անգամ ժամանակ էլ 95-96 թվականի իրադարձություններ տեղի ունեցան։
ինչ իրադարձություններ 95-96 թվականի իրադարձություններ դեր դուք դրանք հավասար բան չէ, ասում եք հերոստատեսության մասին ենք խոսում, ասում եք պետք է վերածվի արգելքը, կարելի է կարծել, որ ձեր ժամանակ ձեր ընտիմադիր կուսակցությունների իրազեկող պահպանները, հայտարությունները եթերից մեկը մյուսը խլում էին, թե երբ պիտի իրազեկենք, որ ընտիմությունը հանրահավաքի անում, այդպես չէ, չէ՞։ Ուրեմն լավ, հիմա քանի որ շատ ենք խճճվում դրա մեջ, ես մի ուրիշ հարց տամ, հա, մենք հիմա անցյալով ենք ապրում, թե ապագայով։ Մենք ապագայի խնդիրներ ենք ուզում լուծել, ապագայի խնդիրներ ենք լուծելու, բայց անցյալը իմաստավորելու, վերաիմաստավորելու եւ սկալներից հետեւություն ունի։ Ինձ արդեն նեղում են ժամանակն ասում եմ սպասել։ Հա, լավ։ Ափսոս, հետաքրքիր զրույցեր կարելի է շարունակել, բայց թե կարքի։ Ես եմ շնորհակալ։ Երկրի հարցի ծրագիրներ եթերում ես զրուցում էի հրաշավարության փոխնախագահ Սամվել Աբրահամյանի հետ, լավ մնացեք։